Մինչ դեմոկրատական այլընտրանք կուսակցության հիմնադիր համագումարը Անդրանիկ Հավակն է, Սուրեն Սուրենյանցը ներկայացնում է քաղաքական դաշտ ինչ գաղափարախոսությամբ եւ ինչպիսի առաքելությամբ են մուտք գործում։ Դեմոկրատական այլընտրանք կուսակցությունը գործելու է լիբերալ պահպանողականության դաշտում, դա դասական պահպանողականության հոսանքներից մեկն է։ Ինչու դեմոկրատական այլընտրանք հեղափոխությունը եղել է, սակայն ըստ Սուրենյանցի արժեքների կապիտալիզացիայի համար միայն օրինական ընտրություններն ու լեգիտիմ իշխանությունը բավարար չեն։ Կուսակցությունը պետք է երաշխավորի ժողովրդավարության անշրջելիության ինստիտուտների ստեղծումը։ Հեղափոխությունը, եթե նրա արժեքները չկապիտալիզացվեն, շատ հեշտ մենք կարող ենք ունենալ ռևերս, վերադարձ նախկինին եւ սա պետք է բոլորս հստակ գիտակցենք։ Նոր ուժի նախագահու խմբի ղեկավարը նախ անդրադարձավ ներդրումներին, ավելի հստակ՝ օտարերկրյա ներդրումների անբավարարությանը։ Հեղափոխությունից հետո ասում էին, որ Հայաստանում սպասում է ներդրումային բում։ Եվ բոլորս սպասում ենք, որ մանավանդ ասում էին, որ խորհրդանական ընտրություններից հետո Հայաստանում հերթ կկանգնեն ներդրումներ անելու համար։ Ցավոք սրտի, անցած գրեթե 2 տարում մենք տեսանք, որ Հայաստանում ուղակի չկան, գրեթե չկան ուղակի ներդրումներ։ Գրեթե չկան ուղակի ներդրումներ, ավելին ասեմ, մի քանի խոշոր, մի քանի 100 հոգանոց ձեռնարկություններ են բացվել այս ընթացքում, այդ ձեռնարկություններն էլ հիմնադրել են մեր սեփական հատները, խոսքս Գագիկ Ծառուկյանի 2 նախաձեռնության մասն է։ Քննադատության թիրախում հայտնվեց քաղաքային իշխանությունը, կամազներից մինչև պոտենցիալ ներդրողների հետ ոչ արդյունավետ աշխատանք։ Ինդիկատորային եղավ, օրինակ, Գագիկ Ծառուկյանի վերջին բացահայտումը կապված արաբ ներդրողների հետ։ Երևանի քաղաքապետը փոխանակ բացատրի, ինչու adekvat վերաբերմունք չի դրսևորել ներդրողների հանդեպ։ Ծիծաղել են մեկնաբանություններով, փորձում էր պարզել նրանք շեյխ են, թե շեյխ չեն, բոտասներով են եկել քաղաքապետարան, թե ասենք մերսեդեսով են եկել։ Այդ ծիծաղել է, որովհետև փաստացի այդ լակմուսի թուղթ է, որ Հայաստանի իշխանությունը չի կարողանում աշխատել ներդրողների հետ։ Մնացած որևէ բացատրություն իմ համար հիմնավոր չէ։ Հանկարծ թող չասեմ, որ արաբական ներդրումների կարիքը մեր երկիրը չունի։ Երկրում գաղտնի ծախսերը պետք է վերաբերեն միայն անվտանգությանը, քաղաքացին չպետք է նախարարի աշխատավարձի բարձրացման մասին իմանա լրագրողական հետաքննության արդյունքում։ Հեղափոխական իշխանությունը պետք է ապրի ավելի համեստ կենցաղով, կարծում է Սուրենյանցը։ Մի երկրում, որտեղ 700 000 մարդ պաշտոնական տվյալներով աղքատ է, այսինքն ամսական ծախսում է 41 000 դրամից պակաս, չի կարելի իշխանության էլիտայի աշխատավարձերի շեշտակի բարձրացում կատարել։ Սուրենյանցի խոսքով հների կամ նորերի մերժումը չի կարող քաղաքական համախմբման հանգեցնել։ Նորաստեղծ կուսակցությունը չի պատրաստվում ներքաշվել սևերի եւ սպիտակների հակամարտության մեջ։ Իզաբելա Հովանիսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։